Ընդամենը 2-3 օր շուրնուխը լքելու համար գյուղացիները այսքան ժամանակ ունեն։ Բանակցություններից կոչորդորներից հետո թշնամին նոր վերջնաժամկետ է տվել գյուղացիներին։ Մարդիկ պետք է տները լքեն եւ իրերը դուրս բերեն։ Ամեն դեպքում ասել եմ, ում ինչ ունի թող հանի, ասվաշյան, եթե մեր ցանկությամբ մեր ուզածությունը լինի, գոնե հանեն իրերը, եթե իրանք ունում են իրավտաներով թող մնան ու պատրաստներին, եթե պետքա, պիտի մարտնչեն։ Ադրբեջանցիները 3 գյուղ էին մտել ու ասել, որ մինչև առավոտ գյուղացիները պիտի 12 տուն լքեն։ Թշնամին ասել էր, թե իշխանությունները այդ մասին նախապես տեղյակ են եղել։ Գորիսի քաղաքապետը վստահեցնում է, իրենք այդ մասին չեն իմացել։ Մեզ որևէ չէ մարդ տեղյակ չի պահել, որ տենց բան կա։ Ոչինչ էլ չփոխվել, թողերը դավաճանները տվել են արդեն, դա տված է, փաստա, եւ մնալ չմնալու խնդիրը դանդաման օրերի խնդիր է։ Գորիսի քաղաքապետը վստահ է, խնդիրը պետք է փնտրել Սյունիքի դարպասներից դուրս։ Արուշանյանը շարունակում է պնդել, որ իրավիճակից միակ ելքը իշխանության հրաժարականն է։ Մենք այն տեսակի մարդիկ չենք, որ այսօր մի բան ասենք, վաղը մի ուրիշ բան ասենք։ Եվ երկրորդ, սա քաղաքական բան չէ, սա իրականությունն է, որ այդ կառավարություն կոչեցյալները, այդ ովքեր որ ղեկավարում են այս պահին, դրանք ազգի դավաճաններ են, դրանք ազգի դավաճանները մնան, ինչ անենք, որ մի օր էլ ձեռները տան։ GPS-ով սահման գծելու դեպքում միայն Որոտան գյուղում ադրբեջանական կողմին է անցնում ավելի քան 20 տուն, 50-ից ավելի այգի ու հողամաս։ Մոտ 12 տուն էլ ադրբեջանցիները փորձում են զավթել Շուրնուխում։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։